Շնորհակալություն։ Պարոն Խունտկան, ինձ համար շատ կարևոր է ցանկացած պաշտոնյայի առավել ևս ակամյոնին մոտեցող ունեցած վերաբերմունքը հայկական բանակին։ Մասնավորապես ուզում եմ հետաքրքրվել, որ եւ դուք եւ ձեր որդիները ապրում եք Երևանում, ձեր կենսագրությունը ես ուսումնասիրեցի, բայց ձեր որդիներից մեկը իր բանակային ժամկետային զինծառայությունը անցկացրել է Երևանում, մյուս որդին, որ այս պահին ծառայում է, էլի ինձ ասած տեղեկություններով արտոնյալ պայմաններում եւ դիրքեր չի բարձրանում, այն պարակայում, երբ որ ինքներդ Մեղրիում եք ծառայել, կուզենայի իմանալ, ինչպես է ստացվել, որ ապրելով Երևանում ձեր որդին ծառայել է Երևանում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Թովմասյան հարցի համար։ Այն անձին, ովքեր ինձ ճանաչում են, գիտեն նաև իմ բնավորությունը, գիտեն նաև ընդհանրապես իմ վարկագիծը, նաև իմ ընտանիքի անդամների հարցում, իմ երկու որդիներն էլ, ավակը ծառայել է ազգային բանակում և ծառայությունը անցկացրել է պատվո պահակախմբի անպատասխան ստորաբաժանումում, և երկրորդ որդիս ներկայումս գտնվում է ժանկետային զինվորական ծառայության մեջ, և ժանկետային զինվորական ծառայությունը անցկացնում է Հայաստանի Հանրապետության տարածքում տեղակայված զորամասերից մեկում, և ասեմ նաև, որ ծառայությունը իրականացնում է նույն մեթոդներով և նույն սկզբունքներով, ինչ որ բոլոր զինվորները, և ներկա պահին, արդեն ամիս ու կես, իմ որդին գտնվում է դիրքերում, այնպես որ այն տեղեկատվությունը, որը դուք ունեք, իրականությանը չի համապատասխանում, և թե ինչու է X կամ Y պարագայում պաշտպանության նախարարության որոշմամբ զինվորը հայտնվել X կամ Y զորամասում, ես չեմ, որ դրա լուծումը կամ այդ հարցի պատասխանը պետք է տամ, և ես ինքս որևէ միջոց նմանողությամբ չեմ ձեռնարկել, և նորից եմ կրկնում իմ ներկայումս նաև ծառայող որդին որևէ արտոնություն, որևէ զինվորի նկատմամբ չի ունեցել, ինչպես և ավակ որդին։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն։ Ես ուղղակի ուզում էի հետաքրքրվել ձեր մասնակցությունը, որքան ինչ չափով է եղել, որ ձեր ավակ որդին ծառայել է հայկական բանակի հենց Երևանում։ Երկրորդի մասով շատ ուրախ եմ, որ արձանագրեցին գիրողությունը, կցանկանայի տարածաշրջանը նշեք, որ տարածաշրջանում է ծառայում ձեր երկրորդ որդին, և շարունակելով Տիկին Սամսոնյանի հարցը, մի փոքր կուզենայի պարզաբանում հնչեցնեք նախկին օմբուդսմենի զեկույցի վերաբերյալ, մասնավորապես, որ գործել է մի սխեմա ժամանակին Արման Մկրտումյանի և ձեր փաստորեն գլխավորությամբ, որ բոլոր անցանկալի դատավորները, ովքեր որ չեն իրականացրել ձեր հրահանգները և չեն կայացրել այն վճիռները, որոնք որ եղել են ցանկալի, այնուհետև կարգապահական պատասխանատվության են ենթարկվել, քանի որ Մկրտումյանը լինելով կարգապահական հանձնաժողովի ժողովի անդամ ունեցել է այդ լիազորությունը դատավորներին պատճելով։ Շնորհակալություն։ Ես նորից եմ կրկնում և հավաստում, որ որևէ միջամտություն ավակ որդու ծառայության առումով և այդ ծառայության վայրի որոշման առումով ես ոչ ունեցել եմ, ոչ էլ կարող էի ունենալ, և ոչ էլ ինձ թույլ կտայ այդ հարցով որևէ մեկին դիմելու։ Իսկ երկրորդ, ինչ վերաբերվում է Վճռաբեկ դատարանի նախկին նախագահ Արման Մկրտումյանի հետ իմ մասնակցությամբ որևէ սխեմաներ մշակելը և ձեր բնորոշմամբ չենթարկվող դատավորներին կարգապահական պատասխանության ենթարկելու միջոցներ ձեռնարկելու մասին, ապա ես պաշտոնապես դա հերքում եմ, իմ մասով ես հերքում եմ, այդպիսի որևէ գործողություններ իմ կողմից ոչ կատարվել էր, ոչ էլ կարող էր կատարվել, և դատավորներին կարգապահական պատասխանության ենթարկելու հարցում ես որպես քաղաքացիական վարչական պալատի նախագահ որևէ իրավասություն չեմ ունեցել, և երբևէ թե գրավոր թե բանավոր որևէ նախաձեռնություն էլ չի իրականացվել իմ կողմից։